Սիրելի հետևորդներ, բարևներ բոլորիդ։ Ուր ենք գնում։ Սիրելի ընկերներ, Նազի հետ մենք այսօր գնում ենք պատվերի, բայց Նազը գնում է իրանց տուն անակնկալանի, մենք էլ գնում ենք Սիլիկյան թաղամաս, հետո Ջրառատ գյուղ։ Հիմա գտնվում ենք Երասխի շրջանաձև երթևեկության մոտ, հայոց եռագույնն է ծածանվում։ Նազ, քո համար եմ բացել, որ ստից նկարես եռագույնը, պատկերացնում ես։ Հետո հեռախոսս կտանի։ Չի տանի, դանդաղ եմ քշում։ Ահա։ Նազը հիմա մեծ սիրով նկարեց եռագույնը ծածանվող հորիզոնում, իսկ մենք հիմա զգուշորեն կանցնենք բանի տակով, ոստիկանական ֆոտոստուդիայի տակով ու կգնանք դեպի Արտաշատի կողմեր, որտեղ որ Նազը կիջնի Աշի հետ։ Բա չի Աշոտ, ինչ ես նկարում, հատ վարժ։ Հեսա նկարելու եմ։ Հետո ես նկարելու։ Չէ, հեսա իջնենք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, հեն որ շատ պատահական ստացվեց, որ ես որոշեցի այսօր գնամ Արտաշատ։ Ծնողներիս գնում եմ այցի ու անակնկալ։ Ոչ միայն դու ես անակնկալ անում, այլև ես։ Անակնկալի Այո, թագուհի Նազն է մեզ հետ։ Չեմ ասել, հիմա գնամ, դուռը բացեմ, կզարմանան։ Մենակ թե տանը լինեն, տունը կլինեն, չէ՞։ Նազ, ուր է թամբա։ Ես իմ մարդ ես։ Ուրեմն դա դե Աշոտիս հետ Լիլիթին թողել ենք տունը, թռել ենք, Աշոտի հետ ենք գնում։ Լիլիթը դպրոց էր, ինքը ուսման ծարավ է, պետք է գնար դասի։ Դասի պետք է գնա։ Հա, դասի էր, է։ Հա, դասի է, թողել ես դպրոցում, էլի։ Այո, թող սովորի։ Շատ լավ բան ես մտածել, թող կրթվի նա։ Ասա, որ հասել ենք Արմաշ։ Այո, հասել ենք Արմաշ ու ես վերևից, որ արդեն այդ ոլորանները իջնում էինք, նկատեցի, որ Արտաշատում ուժեղ արև է։ Իսկ Ստեփանն էլ ինչ ասեց, չէ, հա, հնարավոր չի։ Տենում ես Արտաշատի արևը ուժեղ է։ Արտաշատցիները Արտաշատի արևը հեռվից են տենում, էլի, ես երեկ նազորցել մի չիմանամ։ Բայց Նազ, ստե դու մի հատ լավ հետևող ընտանիք ունես։ Ո՞վ է։ Նհոյի ընտանիքը, ասա Նհոյի ընտանիքին բարև։ Բարևներ։ Ասա Նհո ջան, լավ ավտոներ ես սարքում դու։ Արա լավ։ Հələ ասա, ասա, կգցես, հանկարծ չջնջես էդի։ Նհոն Անուշը ախպեր է, լավն է։ Հետևում են, հա, ընտանիքով ինձ։ Տելևիզորով նայում են քո վիդեոները։ Շնորհակալություն ձեզ։ Հեռախոսով նայեք, հատ առ հատ։ Ֆուռն նկարվավ։ Էսա, Նհոն էսա, այստեղ է աշխատում։ Էսա Նհոյին սիգնալներ ենք տալի, անցնենք։ Անց հետ էլ եմ մոտիկ։ Գալինա ջան, անցանք, հա, անցանք ձեր։ Գալինային հյուր գնացել ես։ Այո։ Ինչ եք սարքել իրար հետ։ Ինչ ասես սարքեցինք։ Տանը փրթոշ։ Խորոված։ Մենք թութ ենք հավաքել, թթի սեզոնին է մեկը։ Դա, թութ, բայց հետը տարել ես, տվել են թութ։ Այո։ Փող չեն հաշվել։ Չէ, դաժե իրանք իրանց մեքենայով ինձ տարեվայք են հասցրել։ Օ, մալադեց, մալադեց։ Տենում ես, լավ մարդիկ, լավ մարդ, ձեռն ընտանիք են։ Այո, լավ մարդիկ շատ կան։ Ա, էս էլ Մասիս է, ափսոս գագաթը չի երևում։ Ափսոս ամպեր է։ Բայց դե շատ գեղեցիկ է։ Հա։ Շատ։ Փոքրիկ Արփի, հասանք ձեր գյուղ, Արփի ջան, կներես, այս անգամ էլ չեկա ձեր տուն, բայց ծնունդիդ խոսք եմ տվել, որ գալու եմ, պարտադիր։ Հա։ Բա։ Դե կոնդիցիոներ միացնելու ժամանակն է մեր մոտ արդեն։ Որովհետև բան է էլի։ Անունն աս։ Արդեն օթորաճկիչով գնանք։ Տես ինչ սիրուն են մշակել դաշտերը, Նազ, կարող ես մշակես։ Երնեկ այդ հողերը իմը լիներ։ Դե մի քիչ էլ ուզես, կարա տան։ Սուրենավանից մարդիկ կան, որ Նազին մի կտոր հող կտան, մի 2000 հեկտար։ Էն էլ 2000 մի կտոր։ Նազը ուզում է հող ձեր մոտ։ Ով ունի ազատ հող, զանգեք Նազին, կոմենտներով գրեք, թող տվեք, թող գա մշակի։ Կգա։ Այո։ Վլոգ կնկարի Սուրենավանում, համ էլ կմշակի հողերը, բերքը կստանա, կկիսվի ձեր հետ, հողերը կտաք։ Մեծ հաճույքով։ Չէ, ես վայքը չեմ լքի, Ստեփան։ Հա, այդպես է, էլի։ Չէ, չէ։ Տես ես Արտաշատ եմ։ Դաշտավայրից դու գնացել ես հարս ձորերը, էլ Արտաշատ էլ չեմ գա ապրեմ։ Բա որտեղ եք ապրել։ Ես Վայքն եմ սիրում։ Իմ հողամասը է, ձորերում եթե կարան, թող օգնեն ձորերում։ Վայքասեր բարեկամներն են մեր եթերում, բարեկամներս, իսկ մենք գնում ենք Արտաշատ։ Ա, չէ, աղբերս շատ բան է, շատ շոգ է։ Էս ինչ արև է։ Ստեփան Մարգարյանի մեքենայով գնում ենք ու աչքս ինչ ընկավ, աչքս ինչ առավ, մի հատ նայեք, էս ինչ ունես դե թաքցրած, պահած, Անուշ աղբեր, որը գնում է իր տիրոջ մոտ հիմա, Այո։ անակնկալենք, էլի։ Կարող եք պատվիրել, ինչ արժի Ստեփան ջան, էս 15000 դրամ է ինքը։ Քո համար, քո հետևորդների համար, բայց ասեմ։ Վատ չի։ Ընդհանրապես 25 է։ Վատ չի։ Պատկերացնում ես, քո համար, ասենք, պրոբլեմ չունես։ Անուշ աղբեր կոնյակ գիտես ինչ է նշանակում։ Դա իրենց հասարակ սովորական մարդկանց չեն տալի։ Ով որ Անուշ աղբեր տիտղոսի արժանի է, ով որ ուզում է ասի դու Անուշ աղբեր ես, իսկ Անուշ աղբերն ով է։ Ընկերասեր, ընտանիքասեր, հայրենասեր, ավանդույթները հարգող տղան է Անուշ աղբերը։ Այո։ Այնպես որ սիրելի հետևորդներ, պատվիրեք, պատվիրեք այս համեղ հավեսին կոնյակը Անուշ աղբեր։ Վատ չի։ Բաժակը բեր։ Բաժակը բեր։ Հենց հիմա բերեմ։ Ահա։ Բաժակը էլ ունենք աղբեր։ Всё։ Ահա։ Ստեփան։ Դուք խմեք, ես կքշեմ։ Խմածեց եմ Արտաշատ։ Հա, գիտես ես ինչ անում։ Արժևորում է ամեն ինչը, ամեն պահը, սրա հետ դու դառնում ես մի ուրիշ ձևի Անուշ քուրիկ։ Լավ։ Սա, դուք խմեք, ես կքշեմ, էլի, արդեն։ Հա։ Վատ չի, լավ։ Ընդհանրապես ճիշտը օյաղ քշելն է, դրա համար ես չեմ Ստեփան, լավա տեսա, հա, թե չէ, չէիր առաջարկի։ Ես լուռ եմ, Նազ, հասկանում ես, ես միշտ լուռ եմ։ Նայեք, մեկի տեղը երկու հատ, գնում է իր տիրոջ մոտ։ Վերցրեք ձեր բաժին բաժակները, հա։ Բրավո։ Այս դուք երեք հոգով նշեք։ Տես, հիմա ցույց տու ոնց է լցնում, Նազ։ Հələ համը փորձում ենք, համը փորձում։ Դուք չէիր սիրում, չէ՞ կոնյակ։ Հեսա խմելու ես ու սրանից հետո սիրես Անուշ աղբեր։ Ես սիրում եմ միայն իմ թորած օղիները։ Չէ, լավ, էսի դու հեսա որ թորես, կտենաս որ ավելի լավն է։ Դա արքայական է, էլի, Անուշ աղբեր։ Լավ, շատ մի լից։ Վիճակը։ Դե, վերցրեք, մի հատ ասեք, խմեք։ Դու ասում ես խմենք։ Հա, հեսա կասեմ, աշ վերց։ Բա մեզ ով նկարի։ Ես կնկարեմ ուզում ես։ Вообще կարանք ասես այսենց անենք, այսենց։ Դե ինչ ասեմ։ Մագնիսը։ Արի աշ։ Որոշեցինք ու արեցինք, հա։ Ես էլ ասես լավ, բանը, սիմվոլ որ ես ասեմ բան անեմ, էլի։ Հա, պահեմ։ Սիմվոլիկ լցրու։ Բոլորս այստեղ ենք, հա։ Սիմվոլիկ, հա։ Դու վարորդ ես, չես խմում, միայն ես ասում եմ կենաց, մեր կենացը, այս պահի կենացը լավ ելնենք, Անուշ աղբեր ելնենք։ Անուշ ելնենք, լավ ելնենք։ Դե հիմա ես որ խմեմ, ինչ եք ասելու։ Դե ինչ եք ասելու։ Անուշ աղբեր, դե խմեցի։ Ինչ ասեմ, բոլորի կենացը, բոլորին առողջություն, հաջողություն։ Լուրջ կասես, բայց կասես ոնց է։ Զգում ես ինչ նուրբ, փափուկ, փափուկ ու իսկապես էլի դու որ ես ոլորտի մարդ ես, ասա ինչ դեպի։ Էս ինչ ընտիր կոնյակ է, առեք չեք փոշմանի։ Հեսա որ ինքը սկսի քո հոգու հետ զրուցել, այդ ժամանակ вообще կզգաս։ Էսի տարամ։ Տար։ Իհարկե կատակ, բայց ասեմ որ սիրելի հետևորդներ, փափուկ, որ ես կոնյակ չեմ սիրում։ Հա, բա ինչ, այ տղա, Վարդանի հետ դավայ։ Խմեք, որ ես էլ տամ խմեք, ախպեր, իմ բաժակ ես չեմ կարող խմել։ Համով է շատ, իրոք լավ կոնյակ։ Խմար։ Ախպեր, էդի ուրիշ ձևի, հա, այս կոնյակ պետք է վայելես։ Լուսի, էս ինչ փափուկ էր։ Դուրը եկավ, չէ՞ լուրջ։ Իմ դուրը լուրջ եկավ։ Դե հետևորդները գիտեն, որ մի բանը վատ է լինում, ես ասում եմ վատ է։ Վատ էլ էր, ես չէ էլ առաջարկում։ Չէ, փափուկ, նուրբ, այն որ գիտես, մեկ-մեկ կոնյակ ես խմում, վանելինի համ կա, է, բայց նման համ չկար։ Նման համ չկար, շատ լավն էր։ Շատ ընտիր։ Ջան, Արտաշատ ջան, ես եկա, մամա ջան, պապա ջան։ Հա, Նազ, ինչ ասե, ասա դե։ Հիմա ինքն էս լավ զրույց է անում քո հետ էս կոնյակը։ Հա։ Հա, դու հեսա մի քիչ էլ սպասի։ Հեսա այդ համ տես արդյունքը Արտաշատում կերևա։ Գլխացավ էլ չի գցում ինքը։ Հա։ Արդյունքը Արտաշատում կերևա։ Դուք սիրելի հետևորդներ, են որ Նազ։ Հա, գնացեք, ես այն Մխչյանի խաշմերուկը ինձ իջացնում եք։ Է, դեմ քեզ։ Հա։ Խաշմերուկը ո՞րն է։ Հեսա ճամփի վրա է։ Տուն տամոտ կիջացնեմ։ Չէ, տունը գյուղերի միջով է, թում ես։ Մենք պիտի իջնենք, մտնենք խանութ, երեխեքին բան վերցենք, ատենց, էլի։ Ուրեմն շատ ընտիր կոնյակ էր, այն որ կարելի է, կարելի, կարելի։ Չէ, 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 բոլա, բոլա։ Ուրեմն լավը չէ, որ չես։ Չէ, շատ լավն էր։ Շատ լավն էր իրոք։ Ընտիր էր, կարող եք պատվիրել։ Անուշ աղբեր, Ստեփան Մարգարյան։ Դու նկարում ես, հա։ Հա, բան է, ես որովհետև Բարի ճանապարհ։ Հաջող։ Ահա։ Ահա, սիրելի հետևորդներ, ես գտնվում եմ Մխչյան գյուղում, Արտաշատի գյուղերից է։ Այստեղ մենք իջանք, Ստեփանը գնաց իր անակնկալը անի, ես էլ գնում եմ իմ անակնկալը անեմ, գնում եմ ծնողներիս տեսակցության։ Բայց դե մենք Դիտակ գյուղում ենք ապրում, իջել ենք Մխչյան գյուղ, որովհետև մեր գյուղում տեն սուպերմարկետ բան չկա, երեխաների համար ուտելիք մուտելիք վերցնենք ու գնանք ծնողներիս անակնկալ անենք։ Ահա, եկել եմ այստեղ։ Մտանք, Աշոտը գնացել է արդեն։ Դրանք լավն են, դրանք լավն են։ Հետո, էլ ինչ։ Երեխեքին էլ ինչ ես որ։ Ոսպե վերց։ Սրանց գները որտեղ ա գրվում։ 450։ Ինչ լաւ կոֆեներ։ Էս ի՞նչ ա։ Ընդամենը գին։ Ջամբո։ Ա։ Հա։ Չէ, ամա։ Հա։ Դե խոսա։ Լավ, այսքան որ նայեցիք, ուրախացաք, ուրեմն ասեմ բլոգեր եմ, Նազելի Նազ, YouTube-յան ալիք ունեմ, Վայքից եմ։ Մենք Հա։ Վայքից աշխատողներ շատ։ Ահա, ու վերջում ես գիտես ինչ եմ ասում, ասում եմ ես Վայքում եմ, դուք լայքում եք։ Լայք ենք այսօր։ Քեչ են դարո չեք Քեչ են դարո չեք, ասեմ իմանաք։ Ահա, էս սենց։ Գնացինք կատնամ։ Հա, լավ ուրախացաք ժողովուրդ։ Ստրեսից հետո լավ։ Աշոտ, մի հատ պահի իրանց հետ էլ նկարվեմ, էլի։ Ուրեմն ճանապարհից եկել եմ ժողովուրդ, որ ճիշտն ասեմ, Ստեփան Մարգարյանի հետ եմ եկել։ Ճանաչում եք Ստեփանին, որ անակնկալներ անում, Good Price։ Իրա հետ եմ եկել, ինքն էլ տենց իրա այդ բրենդային կոնյակն ուներ, Անուշ աղբեր։ Մի բաժակ անուշ եմ արել, եկել եմ։ Այնպես որ ես Վայքում եմ, դուք էլ ինձ կլայքեք, կբաժանորդագրվեք։ Գնացինք Շատ Աշոտ ջան։ շնորհակալ ենք Արի Աշոտ, պահի վրես, արի։ Արի։ Ահա, նեժնի, նեժնի երբեք շատ չի լինում։ Հետո Աշոտ, մածուն, Երյանայի մածուն։ Չկա։ Լավ դիր, հետ էլ դիր։ Այսպես։ Всё։ Չէ, էլի, երեխեցին հացեր։ Ժողովուրդ սև հաց ունեք, հա։ Ահա, հացերի տեսականի։ Հա։ Հացերի տեսականի սև հաց։ Այսի սենց։ Աշ, արի։ Արի։ Լենը։ Էդ ա խուճապի պատճառը։ Հա։ Աշոտ, էս հացերից էլ մի 3 հատ դիր էլի։ 3 հատ տվեք։ Ահա։ Հատ էլ դրեք։ Էս կոֆեն վայք եմ տանում, հա, ալարեցինք մեր մոտից առնենք, ստեղից պիտի տանեմ։ Խելեթանկեյան։ Էս պեչենիները կրսևեր։ Всё, հետո։ Մեր օֆիսական սահմանն է։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, միշտ եկել եմ այս մղչանի խաչմերուկը, կանգնել եմ, բայց այս սուպերմարկետը չեմ մտել, ճիշտն ասած, այսօր եմ որոշել, որ մտնեմ ու ասեմ հիացած եմ։ Դրա համար միշտ մտնում եք Երևան City։ Այո, Երևան City, շատ այս անգամ որ վայքից գամ, միշտ այցելելու եմ։ Շատ շնորհակալ ենք, մենք սիրով կսպասարկենք ձեզ։ Գնացինք։ Էս ինչ հաճելի էր, երեխեք, լուրջ եմ ասում։ Մեր համար էլ հաճելի։ Շատ հավես էր։ Շատ հավես էր։ Տո որն էլ լինի կլինի։ Այսենց տուփերով, այսենց, հա։ Հա։ Էլ ինչ տանեմ, ես չեմ իմանում։ Վերջ։ Չիպսերը ինչ են, կորշկիներից են ուտում իրանք։ Այս սրանք էս ինչ ա, շատ իմանամ, այսենց բաներ են սիրում, կորշկի, մորշկի, այդ դրանցից է վերջ։ Ձողիկ սիրում են։ Հա? Կոկոսի համով ձողիկ։ Հիշում ես, էս դուք երեխա եք կար էսի։ Հենց ռեկլամա տալիս էին, վազում եք տելևիզորի մոտ։ Ան մի երկու հատ է սրանցից գցի։ Հա։ Ահա։ Էդ էլ էդ։ Всё։ Երևի։ Սպաս։ Աշոտ, տաքսի կա, չէ՞, ժողովուրդ, ստեղ տաքսիներ։ Պետքա պատվիրեք, ունեք հավելված։ Պատվիրի Яндекс-ը ինչա թող։ Իմ Яндекс-ը խառնվել է իրար։ Ահա։ Ունեք ծանոթ տաքսի, ասեք թող տա։ Հարցեմ տնամ ազատ։ Հա։ Մի հատ կմոտենանք City հաճախորդները։ Всё։ Հա, Աշոտ։ Բարև ձեզ։ Լավ է։ Շնորհակալություն։ Աշոտ, ես եկա։ Ինչ լավ սպասարկում էր։ Ձեր մոտ շատ լավ սպասարկում էր։ Էլի կգամ։ Հաջողություն։ Սպասենք մենք ձեզ։ Հաջողակ։ Հաջողություն։ Հետևորդներ, մի քանի րոպեներ հետո ես արդեն կհայտնվեմ մերոնց տանը, Լիտակ գյուղում։ Ինչ գեղեցիկ տեսարան ա, չէ, ամպերը հավեսին։ Ու ստեղ ասեմ, որ անձրև չէր, մեր վայքում էր անձրև, մեր վայքում էր անձրև, փոթորիկ, այստեղ շոգ, կրակ, շոգ, շոգ։ Տեսակ արդեն ինչ կանաչ են ցորենի դաշտերն են այստեղ։ Այս բարձրունքի վրա է մեր տունը։ Ահա։ Խաչի կողմ։ Գյուղամեջով Աշոտ, տենց կբարձրանա, այն բան էս դռնով կիջնի։ Ինչ էլ լավ եղանակը տաքացավ, տաք, դիտակ։ Ահա ժամանակ էր, որ չէ եկել, չէ, Աշոտ, քանի ամ, 2 ամիս։ Չէ, չէ, թող գյուղամեջով, վերևով գնա, ասֆալտով գնա ուղիղ այտենց։ Սենց ճանապարհները լավ չեն։ Էդ էլ Հոպարենց տունը։ Չէ, չէ, սխալ գն։ Աշոտ, ասա ճամփան, էն մարդը ինչ իմանա։ Ճանապարհն ասա ոնց պիտի գնա։ Էս էլ մեր գյուղի գյուղամեջ է։ Սիրուն սարքած, ծաղիկներով, որդերով, վա, ստե տարին առաջ է։ Տես վարդերը արդեն տերևակալել են, մեր մոտ նման բան չկա։ Հետո ձախ եք թեքվելու։ քեռին։ Ուր ա, այն քեռին, հա։ Այս այդ, հա։ Ու հասանք, ես ինչով, ես իմ տոկ։ Յոսամանն էլ աստեղ փնդել։ Հիմա կնայեն ով ա իրենց տունը գնում։ Տղա, այ տղա։ Ինչ ես խուսափում կամերայից։ Արա, եկել եմ հատուկ քեզ նկարեմ, այ տղա։ Բա ում է, վայ։ Շուշանը, արի պաչեմ լե։ Հորքուրի տղան ա, է։ Բա Շուշանը, Շուշանը, երեկ հորքուրին դու կանչում էիր, ասում էիր արի, հորքուրը եկավ։ Աղջի, տունը մաքուր չի, մի Ոխ, գորովել է։ Ուրբաթ է, այդ էր։ Այո, սիրելի հետևորդներ, ինձ այստեղ չէին սպասում։ Այո։ Ինչով սիրում նա։ Այո, ինձ այստեղ չէին սպասում, անակնկալ արեցի, անակնկալ արեցի, անակնկալ էր լրիվ։ Այո, անսպասելի, բայց շատ հաճելի անակնկալ է։ Այո, բա այդպես է լինում։ Ինչ եմ տաքացնում ուտես։ Ոսկո բրնձով փլավ եմ դրել։ Րոպե, ուզում եմ լույս անեմ, հա։ Հովո։ Ինչ։ Հա, պատկերացրու գրեշկան, հավի դոշով, բանով եփել եմ, չկերան։ Դաժե տոլմա էլ ունեմ։ Ահա, այնքան որ Ստեփանի հետ եկել ենք։ Ինքը գնաց իր անակնկալն անի, ես էլ եկա իմ անակնկալ անեմ։ Մերի, առնվավ իրար։ Այո, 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 այո։ Հազարից մի անգամ գնացես, այնքան ուժեղ եմ գալիս։ Զբաղված։ Զբաղված։ Գեղամ, էս ինչ ես անում, ստե պիտի սարքես։ Քարեր է շարը։ Կարող է հետո շարել։ Հա։ Էս էլ իմ աղբերնյակը։ Արա, էս դու էլ ես մազերդ սարքել, սիրունացել եք ընտանիքով, ընտանիքով, որ էս ինչ տոք է, մեր մոտ ձուն էր գալի, Գեղամ։ Հա։ Ոյ, ծոխկել են ծառերը։ Արա, էս ինչ հավեսին։ Այստեղ կոֆե կխմեմ ես։ Շիշան, հորքուրը եկավ, ասում էր հորքուր արի։ Իմ հետևից ա ֆռում։ Հորքուր արի։ Աշի մոտ, աշը եկել է։ Աշը, աշ։ Որ այս գիլասի ծառը էլ է, Աշոտ։ Լե գիլասի ծառը։ Ուրա էլ, վահու։ Հելե վերև։ Էս ինչ տաք ա Արտաշատում, էս ինչ արև ա, ոնց որ լրիվ, լրիվ ուրիշ աշխարհ եկած լինեմ, սիրելի հետևորդներ, տաք, արև, վայքում դե անձրև էր, ամպած, ցուրտ, Աշոտն էլ այդպես ձմեռային կուրտկա է հագել, ձմեռային կուրտկայով եկել է։ Ահա, բայց դե տեսեք, եկել եմ, մաման, պապան տանը չեն, հեսա կգան։ Գեամ շուտ են գնացել մամայենք։ Հա։ Հեսա կգան երևի։ Օ, էս ինչ լոբո։ Էն ի՞նչ ա։ Էս 10 դրամին ինչի թամախ չեք անում։ Էն 10 դրամը պետք չի եկեն փողը, Շուշան։ Հələ մի հատ տելեֆոն պահեմ։ Հեսա եկա, Շուշան։ Շուշան, կը չեք վերցում, հենա, ոտի մոտ ա։ Չեք վերցում։ Ինչի փող չի։ Հեսա, հեսա։ Վայ, Շուշանը վերցես 10 դրամը։ Մոքրի վերջ։ Այ, Աշը գնաց բասեին, արի Շուշան, գալիս ես։ Լավ մոքրել են։ Արի հորքուրի ձեռը բռնի գնանք։ Արի, արի։ Ի՞նչն է կեղտոտ, ես ինչպես միշտ պիտի մի հատ, հե։ Ձուկ, ա բռնում ես, ինչ անես։ Արի գնանք հələ տենանք, էստեղ մաքրել են լրիվ, չէ՞։ Ծառերը ծաղկել են, Շուշա։ Պիտի ելակ դանա բուրուտեմ։ Ծիրան ա էդի, ելակ չի։ Արի, արի հələ գնանք տենանք այնտեղ։ Աշն էլ ա գալի, աշն էլ ա գալի։ Այ տղա, ինչ լավ, լավ էլի յա, հետևորդներս կարոտել են քեզ, այ տղա։ Ասում են էլ ինչի Արտաշատ չես եթում, աղբորդ չես նկարում։ Այնտեղ ա գցում։ Հե! Նազո, եկավ Նազոն։ Հա, ստեղ ա քարերը, է, ամբողջը եղեգներ ա այսպես։ Այստեղ քարեր են լցնում։ Ահա, այս ներքևն էլ այսպես Մխչյանն է, այս ճանապարհը գնում է Մխչյան։ Արի հələ ձուկիկներին նայենք, Շուշան։ Ուր է ձուկիկ։ Այն ջրի մեջ, ջրի մեջ են ձուկիկները։ Գնանք այդ ձկան բասեյնի մոտ, իհարկե Շուշանի ձեռքը Ձուկիկները։ Ձուկ ա ստե լինում, ձուկ, ձուկ։ Տաթևն էլ կանչում ա, չէ՞, գնանք հաց ուտենք, հաց չեմ կերել։ Եփեցի ու այդպես պատահական անակնկալով եկա։ Բա ինչ են թափում։ Այստեղ չեն թափում, այնտեղ ձուկ է։ Էս լեգը սպասի ձկան բասանք։ Ահա, այստեղ աղբերս ձուկ ա պահում։ Փոքրիկ։ Ես էլ, ես բնում եմ ձուկը հանում եմ ես։ Հա, ուտում եք ձուկիկին։ Հավեսին տեղ ա։ Ո՛յսին շլովոտոք, հավեսին սիրուն, Մասիսարը գագաթը փակ ա, բայց դե երևում ա շատ սիրուն, ամպեր էս ինչ։ Չի, փռշտացինք։ Չէ՞։ Այդքան կաշի մոտ, հա։ Աշենտեղ մի հորքուրի ձեռը, հորքուրը հողամասը ուսումնասիրեց։ Հա, կանչում են, որ գնանք հաց ուտենք, է, սոված ենք։ Այ կամանչ, կամանչ իմ աղջիկ, զգույշ։ Փետին խփեցիր։ Հոգուրի ասում ա, Շուշանը կամանչ թողը։ Պապան ցախերը կտրել ա։ Հա։ Հələ։ Ոչ աճի։ Որ չաճի, թութի։ Արի։ Աշի, աշի։ Կտրել են, որ վառեն։ Աշին ասա։ Աշին։ Աշի, աշի։ Օ, ես ինչ սիրուն ծաղիկ ա ծաղկե, խատուտիկն ա ծաղկե։ Եկանք, եկանք։ Արի դու, արի հորքուրի հետ գնանք տուն, մեխերի վրա չընկնի։ Դեղց է ինչ սիրուն ծաղկել ա։ Իդ ինչ սիրուն քար ես ճարե։ Դե գցիս տե։ Ապրի Շուշանը, ապրի։ Պուճուր ա։ Աշը չեկա։ Էդ տելևիզորը կանջատես, տատ։ Աշը գնաց ձուկ բռնի։ Ահա, հացուտողները երկուսով ենք, ոնց որ։ Ասայք թողան, ասիմ չեկան։ Չեն գալի։ Ես իրանց մի քիչ առաջ եմ հացմաց տվել։ Դե նստի սիրուն է։ Դու որ ես ստե նստեմ, պոպոքը շարեմ, դու ուտես կնեղանաս։ Չէ, չեմ նեղանա։ Սոված եմ ես։ Ես ստե էսքանն ա մնացել, շուտ անենք, դնենք այնտեղ։ Ժամը 4-ն է։ Ալու։ Ավտոյով է։ Հա։ Գնաց եղ ինչ խաղի կա, ասի մինչև դու ետ ես գաս, ես էսի կպրծնեմ, իջնեմ էդ ռադիկա են ասում։ Դնում ես խաղում։ Որտե՞ղ։ Էս բանի ներքևը կանալի, էս որ էդ Ինչքան է կիլոն։ 500, 400։ Ինչ վատ է։ Աղջիկների համարյա 7 կիլո համարյա Արեք սիբեղ քաղեք։ Սիբեղը գիտես 3000 է։ Լիք։ Զատիկին 4-ով են բանարել։ Լիքն է մեր մոտ։ Դե խամյակը ոնց է։ Փախել էր տնից։ Ձերը ո՞ւր է։ Էն բաները։ Մերը հլնում է, վանդակը կրծել է։ Որը ինչ տիպա վանդակը երկաթները մեզի ճանաչում է, լսի։ Դու կարակ իրան բացել։ Բաց ենք թող, հելը փախել է, մեկ է տեսար հլնում գալիս է։ Մեզի ճանաչում է։ Կրծում, ինչ ասես անում, բայց սիրում եմ ես։ Ես էլ եմ շատ սիրում մեր խամիները, հանգստանում եմ։ Ձերը բաց չեք թողում։ Ես իրան վերցնում եմ, սիրում եմ, այդպես դնում եմ։ Եվ Ամեն ինչ սովորել։ Չամիչ, կոնֆետ, շոկոլադ, ինչ ասես տալիս ենք մեր խամյակին։ Մեր խամյակը ամեն ինչ ուտում է։ Համով էր, սոված էի։ Հա։ Բայց համով չէր։ Ես կարագով բանով համով սա։ Ես ոսպով բրինձով փլավ սիրում եմ։ Իմ երեխեքն են։ Նենց ավեսին գրեշկա էի արել, նեն որ այն որ Բայց մենակ ես իմ երեխեքն են ուտում, ուրիշ չի ուտում։ Այն որ թողին։ Ո՞ւր ա գնացել։ Լսի, գիտես ինչ վատ բան։ Տաթև կոֆե դիր։ Կոֆեն դիր դուրսը խմենք, նենց հավեսին եղանակը։ Ախ, չէ, կլուբնիկները համով են, ժողովուրդ։ Ինչ է, խոսքի կարամ առնեմ, բայց չեմ առնում։ Ասա ինչի։ Որովհետև ես սիրում եմ սեզոնին են, որ ելնում է, իրա սեզոնին էլի, այդ դրսի արևը տա։ Հա, հիմա ձմերուկ էլ կա, բայց էլ կա մի հատ ուտել։ Օրինակ իմ հողամասի ելակները, որ ելնում են, վեդրոներով։ Քաղցր է, չէ՞, նա։ Էս իմ։ Չէ, հողամասին է քաղցր է լինում։ Էսի Շատ։ Էսի ոնց որ խոտ լինի։ Ես էլ չեմ համ։ Համ, հոտ չկա։ Ա, խամակ։ Մեր խամյակը սամավոլկա է գնում, վանդակը կրծե, փախե։ Կրծե, փախե։ Մի օր Լիլիթը տետրը սենց հենել էր, որ չլներ, Լիլիթի տետրը կրծել էր։ Յա, ուտում է, ցելոֆաններ էլ են ուտում։ Կրծել էր սա։ Բան չի ստե բան չեք փռում են բիտոններից։ Հələ խելոք է, քարե։ Դնենք ստեղ։ Հա, հա, դիր։ Դիր այս գեղեցիկ վայրում մենք կոֆե խմենք, Տաթևը կոֆե ա դրե։ Աշը վազեց ձուկ բռնելու։ Իրա սիրած մասնագիտությունն է Աշոտի։ Ահա, Աշոտ, արի կոֆե խմի։ Լավ, խելոք։ Արտաշ նկար։ Հորքուրի այդ բանին չկպնեք, գցեք։ Ահա։ Սենց դնեմ։ Արի դե։ Ես լավ եմ երևում։ Ընտիր։ Ահա, թող մնա էդի տենց։ Աղջեն վեդրոն կորցե գլխին։ Տաթև, վեդրոն կորցե գլխին։ Շուշան, են չես ընենց անկակություններ անում։ Վեդրոն կորցե ուղեղ գլխին։ Այսօր Ցրտավ եղանակը, հա։ Եկեք կոֆե խմենք։ Մի հատ ծիծաղալու զգուշ չընկնես։ Ուրեմն մի հատ ծիծաղալու բան եմ պատմում, հաց ենք նստել առավոտը։ Էս իմ բերած կոֆեից, հա։ Չէ։ Բա ինչի են իրան ինչ չդրի։ Լավ էլի։ Կոֆե է։ Հələ խմի տես, Գեղամն էլ վատ կոֆե չի առնի, դու արխային։ Վատն է։ Ճրճուր ես դրել։ Տոկն է նստում։ Բա մի ժամ ասում, այդ համ լավը դնե։ Չէ, չէ, չէ։ Չհավանես կոֆես, վայ։ Լավն Ես է։ վատը զգացի վերջ։ Վատ մի զգա, մի հատ է կդնես, լավ։ Լսի, ուրեմն մամայից հետ հաց ենք առավոտ ուտել։ Այն ազիզյանների մեջի գառնիկին տեսել ես, որ այդ հիմա Ռուսաստան աշխատում է, խորովածի հոտ է ուղարկում։ Եկել ես մամային, Շուշանը սենց է անում։ Տատիկ, ես քո համար բան եմ տվել, մաման ասում է, ինչ ես տվել, հանում է տոլմայի մեջից կանաչին։ Ասում է, գառնիկի օրն է, մգի աղջի Շուշա։ Այնքան ենք խնդացել։ Այդ մեր կռանթը շատ ընտիր կռանթ է, ասեմ ձեզ։ Հələ։ Ցնցուղ է։ Շփում է, Հա լավ է։ ուժեղ շփում է։ Տեսա՞ր խոտերը դեղնել է։ Սրսկել է։ Հա, բան, որ չսրսկենք չի։ Մի քիչ խոտի դեղ տվեք։ Գեղամ, խոտի դեղ ունես։ Սաղ սրսկել ես, արի դե։ Արի, արի։ Արի նստի սիրուն։ Այ նստի, դու վայքում ես, ես լայքում եմ։ Yeah։ Մի։ Էլ մի սկսի, հատուկ այդքան եկել եմ, որ քեզ նկարեմ։ Կակրաս ես որ մազերդ կտրես, սիրունացը։ Այո։ Էլ է սիրուն տղա։ Գնա։ Աշոտ։ Ես անձրև ա գալու։ Արաքել է թանկ հավաքեմ։ Ից ես գնում։ Այստեղ եմ հավաքելու։ Կայն, հեսա ես դնեմ զայրատքի, որ հետդ գամ համեն նկարեմ։ Դե Տաթևի հետ օգնեմ բանջար հավաքել։ Ասա ձեր մոտի սիբեխները թողել ես։ Կոնֆետով Ինչի՞ չես գալիս սիբեխի, այ տղա։ Ժամանակ ունեմ։ Ասա։ Մեծ։ Ինչի, էթա ինք էլի մի օր քաղեին գայինք։ Հա։ Լավ, այս մասը հավես։ Համը ինչ է։ Ինչքան։ 600 Ուզում ենք գրամ։ հավա։ Առե, բա, նոր հասավ տեղ։ Մենք հեսա ինկուբատորը դնենք։ Մենք ինկուբատորը նվեր տան ձեզ։ Ինկուբատորը մինչև ճտերն ելնեն մյուս տարվա համար։ Ագա, մեր հավերից բերեք պահեք։ Հա, Ձուն էլ է բան, ոսկու գին։ Հա, պահել եմ։ Ոսկու գին ա ձուն, ժողովուրդ։ Այդ ատեպ, 60 դրամ։ Ես հեսա տարածքը վերցնում եմ, տարածքը վերցնում եմ, հավա 6-ից տերի ոգ ա դնում, գիտեմ երազ։ Ասում ա, հորի, մե ու գիտես ամենախնդալուն որ Որը՞։ սենց ա անում, ասում ես մամա չի լում փորել սենց ամ, որը էդի։ Ոնց որ Պապայի։ Հորա ես չեմ սիրեմ, որ մարդ քնում ա։ Սենց ա, որը էդի, էսի մի Գալի ինձ հանում չխչփում քնի։ Էսի թո քնի է։ Պիտի հելնե։ Ահա, ապրի ախպերս։ Մարդ պիտի հլնի, 5:30-ից ջահել ելնում է ելնի, շուկա։ մեծ ելնի, Էս էլ ինձ կպան, ես էլ եմ ուշ։ հարս ելնի։ Հարս ելնի։ Ես էլ եմ, որ պետք է հելնեմ, պիտի շուտ հելնեմ։ Բայց եթե դու քո գործերը չարեցիր, մնաց, ով պիտի անի։ Ես, դրա համար Ում ավելի համար շուտ ես անում։ Երեխեքիս, Մահա։ ընտանիքիս։ Կարող անում ես։ Անում, անպած եղանակին համտամը փորեն։ Ոչ, ցավը տան։ Դե անպածին պիտի փորես, արի։ Անպածին, այ բացի հետ էլ ես խոտաբույսերի վաճառ։ Նազո, պապան ժոկ էր, Հա։ մերին ինձ մի քիչ էդ։ Բան ա ասում, ահա։ Բա չգան մայրամախոտը քաղեն։ Նազո, Հա։ ուրեմն մի պուճուրիկ ինձի տվել էր մերին, Հա։ ասես տատ կտանես, թո պապայի համար կսարքեն թուրմ, ասեցի Հա։ ոնց պետք անենք, ասես ջուրը կեռացնես, իրան կթողես, որ թրմվի։ Կարաս եռացնես էլ Հա։ կամի։ Ու ես այտենց սարքեցի, պապան ժոկ էր, Օգնում ա։ ահավոր, ուրեմն ստամոքսը ցավում էր, էլ դեղեր խմում էր, Վայ։ չգիտեմ ինչ, անդադ զկրտում էր, էլի, այդ պահն ա իրա մոտ, մեկ էլ երկու անգամ խմել ա, պատկերացրու, ասում ա, տաթև հրաշք, Հա, սենց բա ասում ա, ստամոքսը հրաշք ցավում ա, բան, ասում ա, չկա։ ստամոքսը Ես էլ չի ցավում ա, ճիշտ ասած մի քիչ խմում ես, բան չէ, բայց պատկերացրու, 5 րոպե հետո դաժե թողնում ա։ հաճելի ա խմել ա։ Երեք Պատկերացնում, բայց որ ես պապան սթից բան ասեց, չեմ ծախի պապաս փող առնեմ։ կյանքում երբեք սխալ Հա։ ոչ մի բան չի, եթե ինքը ասեց, Այն անգամ դրել էի մահագինը Տորոնի, ասի մեր եսի տար տատենց, հա կտանեմ, մերի խոսա բայց չգիտես։ բերել է։ Չէ, այնի չէ, լիքը դրել եմ, առավոտն էլ լավ բան արեց, փոշման, ջե տեղ չունեմ, աղջի տարել, տեղ չունեմ, Այնա մեր տան եղած, ասում եմ տար, ասում է չէ։ տեղ չունեմ։ Ոչինչ, դե ջահել ա, Ասում եմ, իրանք այդ էլ չեն սիրում ձեռքերը խոտաբույսերը պայուսակ։ հրաշք են։ Այո, Բա չհլնեք իրոք, քաղեք, իրոք ձեր հրաշք են, համար են։ Նազ ջան։ Շատ Հեսա որ բան ելնի, գաք լիքը նայեք, քաղեք կտանեք։ Մի օր բան արա եկեք, Կգամ։ տաք։ Այդ ումն ա։ Դու եսի միշտ Հələ, Որ չի։ հələ արա ռեզբայա, ռեզբայա այդ տղա։ Ոսկի արա։ Ա, ռեզբայա։ Լավ։ Էսի խմեցինք։ Աշոտ, Աշոտ, ինձ խղճա, գնա հաց կեր սեղան։ Նկարենք որ Բարև ձեզ։ Դաշտից եք գալի էլ հողամասից։ Վա! Կայր ես պապայս եմ նկարում։ Պապայս։ Հողամաս։ Անակնկալ։ Անակնկալ։ Այդ դաշտ էի գնացել։ Հա։ Շատ լավ Հա։ Չէ, չէ, ուզում ասեմ 15-ին կգայր, աղջի։ Ինչի որ շուտ են գալի, ինչ ա։ Շատ էլ կգաս։ Հա, գնացել էիք դաշտ։ Դե մի հատ աղջիկ կա, էդե Հա, հա, ինչ։ որ իրար հետ ինչպես են տանում, բան ենք խաղում։ Հա։ Եվ ինչ։ Մեկ էլ տնամ աղջկա ձեռը բռնած տնկ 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 եկա։ Այ նազելի մամա։ Հա, դե նմա էլ սաղ ճանաչում է։ Հա, եթում է։ Հա։ Էդ մենք ռադիկա քաղենք։ Եկել եմ բանջար հավաքեմ։ Ոյ, լավ է, լավ է, սրեշկա գցե։ Բանջար հավաքեմ։ Ինչ կա, դու լավ ես։ Բողոք, մողոք, առողջական լավ ա։ Հա? Հե? Ինչ? Ցավում ա։ Ինչ ա։ Դեղ գցի։ Ինչի դեղ։ Բա, Բնական արցունք գցեք։ Արցունքը ինչ պիտի անի։ Թեթևացնում է։ Վայ։ Խոնավացնում։ Ոչ։ Կապ չունի, այդ բնական արցունքը գցի կդզվի։ Հələ մի րոպե։ Վայ, ինչ։ Արա թրաշոշ։ Շիվանելի տունը։ Տունը։ Վրազ եկել եմ էթամ։ Եկել եմ գնամ, հեսա մի քիչ հետո կեթանք մենք։ Ոչինչ, 15 Վայ։ օր եկավ, նենց կգաս, որ մնաս։ Վայ։ Մի օր երկու օր Լիլիթին թողել ենք տունը։ Մենք պատահական ենք եկել։ Ժամանակ չեմ ունեցել նայելու։ Պատահական։ Տաթև պատմում ասում էր, վայ, Նազուն ինկուբատոր էր ուզում տնել, Ես ճտել ամեն արշի սենյակը լցել։ Լավ, Շուշես թող։ Շուշան ջան, տատին խոսում է։ Ուր։ Հա, ես Տատին տարավ։ Չէ, տանել չկա։ Մամա, խափի ասա, դե տրակտոր է, բան է, մի բան խափի Տրակտոր է ասա։ եկել։ Մի գնա, մի գնա։ Տրակտոր անել է Տատին հոգնած է։ Տան։ Գանի, տան։ Իրան մենակ մանգա։ Բա, վայքի լավ, լավ բանջարները։ Վայքի լավ բանջարները թողած։ Եկել ենք Արտաշատի բանջարները, այստեղ լրիվ ուրիշ տեսականի է, չէ՞, Տաթև, ձեր բանջարները։ Կներեք, ես հաց էի ուտում։ Հարցը սոված է, սոված, սոված Կներեք։ տանում ենք։ Ծնեբեկները հես են։ Մի հատ բարակը հես է։ Մամա, ամեն տարի ստեղ աճել է։ Հես է։ Հես է։ Ես հիշում եմ, Հեսի էլի տապակում, տապակում ուտում եք։ Գնա շուր հայքի արի։ Ահա։ Գնացինք, լավ։ Ճժեր դիկ-դիկ։ Գնացինք։ Երթում ենք բանջար հավաքելու։ Վայքի լավ բանջարները թողած, տեսականին։ Եկել ես։ Եկել ես էս չոր։ Այնտեղ եք գնում, հա։ Մամա, տես այնտեղ ինչքան, տերաս ինչ ա քաղում։ Ինչ, ուզում քաղում են։ Ոստե նկարել էիր ծառները, Օ, նա։ ինչ է լավ գիլասները ծաղկել են։ Քոքերը սիրուն բացել ա։ Քոքերը բաց է։ Բո, ես չէի տեսել, որ սենց սիրուն ացրել է։ Բա էդ եմ ասում, ասում եմ տեսել ես Արա, ըտե։ էս ինչ գործ ես արել Նայ, դու, Գեղամ ջան։ Գեղամ, լավ ծա բան է, խոտերը Գեղամ։ դեղնել է, ապեր։ Էս ինչ սիրուն լավ գործ ես արել, մոքրե, սիրուն։ Էն էլ առոյա բացում, Գեղամ, նա։ էս չափառով ա քանդե։ Էդի հատս քանդել։ Էս էլ առու ես, ան որ ջրե։ Օլո, կոչաղ ես էլի։ Հա։ Մեկու ծառ տուր տանեմ տնգեմ։ Կաշտան տան։ Վիշնյա։ Վիշնի չեմ ուզում։ Դեղց եմ ուզում։ Հիմա ծաղկել է, հիմա բան չեն տնգի։ Մեր մոտ տնգում են։ Մեր մոտ արդեն ծաղկել է դեռ։ Պիտի առնեմ դնենք, փորել ենք, արել ենք։ Տաթևը տենց ես գնում։ Էստեղ ա Ռադիկան, եկեք։ Ստեղ ա Ռադիկան, ես էլ գիտեմ ուրիշ տեղ եք եթում։ Ստեղ ա։ Հե։ Տաթև ուրիշ տեղ չկա։ Չէ, էստեղ ա, մամ, էլ որտե կա։ Մամ, էսի ա, չէ՞։ Եռանդով աշխատում են, Ռադիկա։ եռանդով։ Եռանդով աշխատում են։ Սրսկած չի։ Ահա։ Մեծ հող այս եղեգներից ազատել են, հիմա ջուր էլ չի գալիս ու այսպես ծառեր ա դրել ախպերս։ Այ Գեղամ, էդ ինչի ծառեր են։ Գիլաս։ Փողի, փողի սերմ չունեն։ Փողի սերմ եմ ուզում։ Տաթևն էլ փողի սերմ ա հանում։ Ես էլ ցանած փող եմ համ, եկեք։ Տաթևն է, աչը մի լավ արդ չկա, այդ հան քաղենք։ Ես էլ եմ ասում, տես մամային թու ասի, Որտե որ դե կա։ այդ հան։ Մամ, մի Ես հատ տեղերը լավ արդի չգիտեմ։ տեղ ասա, այդ հան քաղենք։ Լավ, Ասում դու է, նկարի, ես չգիտե։ կքաղեմ։ Դու եկել ես այսօր է մի քաղի, ոչինչ, Նազո ջան։ Ռադիկա, էս ներքևները չկա։ Այ, կեն դաշտ, այնով այն դաշտի մեջ քաղում, էթանք իրա մոտ քաղենք։ Էթանք մոտը։ Այնքան կխոսա հետը, աղջի։ Շնորհակալ եմ։ Էսի Ռադիկոնը, Տոթև այդքան փոքր է։ Հա, լսի, իրանք հələ իմ վաղտ ավելի փոքր էին։ Թողեցի մի քիչ մեծացավ, մի ռես էլ եմ էսի քաղել։ Հա։ Մի Էնա, նայ, լիքն են, ահագին, ահագին են։ Խսիրա։ Ուր է իմ դանակը։ Մաման չի բերե քեզ Ուր է իմ դանակը, այ կնիկ։ Չեն բերեն զի դանակ։ Լավ, այսօր մի քաղի, դու նկարի։ Հովուլ գնանձի մի հատ դանակ բեր տնից։ Գնա։ Գնա մի հատ դանակ բեր։ Գնա տես ինչ է ասում հորքուրը։ Հա։ Նազ, էս էլ ա, չէ՞։ Էդ ծաղ ռադիկա է, հա։ Հա, լավ։ Ահ, բան ա, շատ փոքր ա, մեր մոտ ավելի մեծ է ռադիկան։ Չէ, դե պուճուր ա ինքը, բայց Էս ոնց դանակներից ինչի չեք առնում։ Չունե՞։ Սրանք հարմար չեն։ Չէ, ամենաուժեղը սղոցն ա եմ Հա։ պուճուր։ Ես դրանով եմ սիբեղ հավաքում։ Մաման էլ ա դրանով սղոցներով է։ Սղոցը շատ Եղինջի։ ուժեղ ա անում։ Էս այստեղ բան են, մեծ են ռադիկաները։ Սրանով սալատ էլ են Հա, ասում եմ շատ համով սա։ Համով ա։ Մորքուրենքը սարքում են, Մի լսի քիչ սրանով։ Դառնոտ ա, բայց դե լավն ա։ Կֆտոյ էլ կա։ Ես երեկ էդի եմ էլի, ո՞րն ա կֆտոն, հələ մի հատ ցույց տուր, էլի տնամ երեկվա եմ քաղ։ Հեյնա։ Այն դրա։ Հա։ Այսքան մեր տեղը, ինչ Բայց կճի չկա հետը։ Ափե, Հե, կճի չկա էլ։ որ լինի կքաղեմ, ուր ա, մամ, ես Էս ա ցույց տու։ ռադիկան։ Հա։ Կամաց, չվազես։ Սղոց չի բերի, ամենալավը սղոցն ա անում։ Սղոց ա բերել։ Հա։ Հա։ Ասում դե տնամ չկա մեծոտ ռադ։ Որտե՞։ Էս մյուս կտորը։ Սրանք է թութ են, հա, սա։ Հա։ Տուր։ Որը։ Լսի, բանը, ոչ, էս ղոմիշները նենց են ծակում։ Մի այսօր չէիր քաղե, քաղիր։ Հա։ Մանր ա։ Մանր ա, բայց մատխաշ է, մարդկա էդի ա ուտում։ Մարդկա այդ թվում ա մաների վրա։ Մաները ավելի։ Մեր մոտ է կա սրանից վայքում, բայց չեն քաղում։ Խի, համով չի։ Չեն ուտում, դե սիբեխը, մի Ես էլ բեխը չեմ։ Դե հա, կա, էդի չեն։ էն կանաչի ուտող էսի էլ չի ուտի։ Հա։ Վրեն չի էլ Համը նայի։ Չգիտեմ, որ էսի երևի ուտելու է։ Աղջի, ես էլ չեմ իմանում, ինձի բանն ասեց։ Ով ճանաչում ա, հենի գիտի։ Գիտես ով ասեց, մեր հարևան Նինա տատին ասեց, ասեց, որ էսի շատ համով սալատ մալատ ա ալնում։ Հա։ Ես էլ մի օր ասեցի բանը, մորքուրս ասեց, գիտես ինչքան ենք սալատ։ Ասի հետ դա։ Մարոլն ա էլի դաշտի։ Ապրես, հա, տենց Էսի են վայրի ասում, մարոլ։ դաշտի մարոլն ա։ Ես քաղում եմ, մեր մոտ լխտիկ լավ, մեկ-մեկ սալատ եմ սարքում։ Էդ Քո երեք մայրամախոտ, մայրամախոտ էր, չէ՞ անունը։ Հա։ Շատ օգտակար է, շատ։ Բա Ես որ պապային էդի օգնեց Նազո ջան։ Հա, իրոք, ես էդի կյանքում չեմ մոռանա։ էդի որ բան ելնի, Պապիշիկների տեսական։ Հետը հա։ Հետևորդներ, կեթակ մամայից բանջար կառնեք։ Ռադիկա, հետևորդներ, Տաթևի քաղած ռադիկան վաղը կայարանից կգնեք։ Վիրիկանոցից։ Ահա։ Հետո գիտես ինչ, նենց հանգստանում ես հողի հետ, չէ՞։ Ես դե չեմ արել սենց բաներ, ես չգիտեմ, Աղջի արեթան բայց հիմի Էն այնքան ներքևի- հավեսով եմ անում, ոնց որ նորից չէ, մամ, հələ չեմ մրսում։ Էթանք է ներքևի արտեր Ոնց որ լավ կլինի։ Կյանքում մի հատ սենց հետաքրքիր նորություն Էսի լինի։ մի քիչ դախից բան ա։ Ասեց բիզը մեծացած, Ինչ ես բերեմ հացը։ որ դնենք մեջը։ Ես ասի ինքան ենք քաղելու դնենք մեջը։ Ինձ էլ ես արը։ Ինձ դեր մեջ մի հատ քար դիր։ Դեր մեջ մի հատ կտալ դες չտալ։ Լավերը չկայ կնիկ։ Զելի քաղածը նայեք։ Ոնց է երևում, որ ինքը դաշտի է տալ առնելիք ունի։ Այո, դաշտի մարդ։ Բայց Այո։ ես ինչքան հիշում եմ, այն դրանք պետք է լինի, թվում եմ քաղեմ գամ։ Հը։ Քելը թանկ, արի։ Ցելապ Փոքր ժամանակ եաշիկ չես քշել։ չկա եմ քշել։ Բա հիմա եաշիկ քշելով է թանկ։ Մեծերը պիտի լինի, որ ծանր լինի, հələ տենանք ստե չկա։ Ես էլ եմ լավ։ Արի։ Եկա։ Ահա, հեսա։ Ով թե էստեղ ավելի լավ էր Բա կապա։ հենա, Դե խամ քաղո։ Ձեր հայաթն է, աղջի, այս վաղուց արդեն մեր հայաթը չի։ Իա։ Դու պետք է իմանաս։ Որ դե։ Երեկ ես մաման եկել է, սենց եմ տաթո։ Ասում եմ ի՞նչ է, ասում է ես քեզ հիմի կանաչի եմ տալի, բայց վրեն պետք է ավելացնես։ Հա, Ասի օքեյ, դե դարձուս տուր ինչ քաղեմ, հա։ կքաղեմ։ Եկա հավեսով քաղեցի, ասի բայց Շուշանից դու ես նայում։ Ասի ոնց էր հելե տնից գնացել։ Փախել էր։ Փախել էր։ Հələ լավ ա, բախտս այնքան բերեց, Արտաշեսը բռնե բերել էր։ Ահա։ Նայես տե ինչ լավ էր։ Հա, ստե լավ էր։ Բա Խոտերի մեջ իրանք փարթամ են։ Էս է կֆտոնա, տաթե։ Ուրա, հələ էդի ցույց տուր էլի։ Այսի։ Կանաչին։ Այնքան համով ա, թելուկը։ Հա։ Կֆտոն շատ համով ա։ Որ ասում են կֆտո դրա հետ են, հա։ Հա։ Կարաս հետ է քաղես, մի քիչ մեծանա։ Հա, թո մեծանա կքաղեմ։ Հե՞։ Աղջիկը այ տղա։ Այնին ծարագա քաղում։ Բա Նազոն է տա ասում։ Բա ասում եմ ընդերանք, թա տաթե փիփերթ է կապենք։ Փիփերթ։ Փիփերթ։ Փիփերթ գիտես աղբերդ ինչքան ա հանե տարե։ Հա հենա։ Էստե փարթամ ավելի լավ էր նե։ Հա։ Հեսա կքաղեմ։ Քաղի։ Դե ուրիշ ա էլի, ուրիշ ա։ Ահա։ Հլա, սաղ սրանից են այստեղ։ Ախ, իստե երևի Այն ու Մարալ թագուհին եկավ։ Մազերը ֆենել է, Հա, սիրուն է։ Արի Մարալը, ան մեզ մի քիչ նկարի։ Սարերի Մարալն եկավ։ Արտաշատ։ Ան մեզի մի քիչ նկարի։ Գնաց մրցույթը, մրցանակը Լավ, ում հետ, իմ հետ պիտի մրցես, ես նոր-նոր քաղում։ Տաթևի հետ եմ մրցում։ Դե տաթե, երկու հատ մինչև ես քաղեմ։ Այստեղ կարելի է երգել Սարեցի եմ, սարեցի, ով կարա ինձ հետ մրցի։ Ով չի ուզի կտրես տավո։ Հա? Մեր են Լույսն անջատի։ Ուրախ չիս ում։ Լույսն անջատի մերի։ Իսկ կոկոյին ծունկի նման է։ Հա, Ռադիկա։ Ռադիկա է։ Կյանք, ես էլ եմ էս քանի Լսի, օրը ես էլ ծանոթացել։ կֆտոնը, աղջի, տաթե, վայ Էդի, էդի, հետո չէ՞ պիտի Մի քաղեմ։ տրորի, հիմա էլ կարաս քաղես։ Տաթև, էս է գազրուկը, ողջի, քաղում եմ։ Քաղի։ Հələ նայեք, Երեկ էդ էր էլի մաման էս է գնաց։ գազրուկն ա, հələ։ Էս էլ ա թանգանոց Այ բանջար։ էդի էր էլի երեկ մաման քաղեց։ Հա։ Ողջի, հələ էս ռադիկաները, տաթև, հələ նայ, մերի բայ։ Նայ։ Էս ինչ լավ տեղ է, սա թազա Ամերիկա էս այ։ Գոգնոց չունեք, գոգնոցը։ Չէ։ Այ որ գամ Սիբեխի պիտի գոգնոց բերեմ։ Ավելուկ է ունեք։ Հա, բա ամեն ինչ ուստե Հեսա։ չի սրես գեղամը։ Ավելուկ է կա։ Եկել ես մայրիկի տուրը։ Բա էս մայրիկի տունը։ Այսօր բա դաշտ չեմ գնացել։ Այսօր սիրելի հետևորդներ, Ասեցի մի ճիշտն ասած, քաղի, ես մեր ինչ մոտ զուն անձրև էր։ Ես էլ ասի կգնամ արևոտ մի երկիր, եկա Արտաշատ բանջարի։ Էն էլ եկավ, ասում է մի քաղի նորից քաղում ա։ Չէ, ես սիրում եմ։ Ախ, չեմ ուզում, է տրորեմ։ Մի տրորի։ Ուրա, ուրա, ուր է Ողջիս կոկոնց, ինչ լավ լցվավ යաշիկը։ යաշիկը դե լավ բան։ Ինչ ավտո կարելի ասել, ահա, մերի պայստ։ Ինչ բանջարներ, փա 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 փա։ Հələ գնանք էստեղ տեսնենք ինչ կա։ Կջի էլ կա։ Կջի երեկ քաղել եմ ահագի։ Նայ է, Տաթև։ Ողջ ինձ ո՞րտեղ ինձ թում գտնում, ոնց որ հատուկ դրա ծլեն, որ ինքը հեթա քաղի։ Էսի բանը համարենք Ռադիկայի դաշտ։ Լաուրենց Հայաթը չկա։ Հեսա մի հատ է ստե կա։ Բա ինչի՞ չքաղեն։ Ինչա։ Նազոկ ասեն, է։ Այստեղ ավելուկ ա, կջի ա։ Այստեղ լավ կջի կա, Տաթե։ Մեր այդ սամալյոտների տեն չես բրախես տերանք։ Ուղեղներս տարան։ Դրա ինձ քաղեմ։ Էն են սաղ կջի, աղջիկ ջան։ Հələ սպասի։ Հա ջան։ Կջին է խառնես դրա, Հա, բայց խառը կլինի, թե երեկ չէ։ խառնել էր։ Հə? Երեկ խառնե տարել էր։ Հա, եթե խառնա, քաղենք, ուրա։ Ասա տես խառը բանջարա։ Հեսա կոֆե ա բերում, թո բերի հլը։ Հա, կջի ա, կջի ա, կջի։ Է, այնտեղ են լավերը։ Ընդ է։ Հա։ Տենց լավ, էս մասը են վաղ ցունկել էր ելնում։ Էստե գազրուկ, մազրուկ։ Ոյ քեզ բոն։ Դե վերջ։ Երկու հատ։ Երկու հատ։ Դրսում կրնի։ Ավելուկ ա, Ֆու, Արտաշատում։ գալիս ա, լսի։ Արտաշատում պետք չի, որ գնան սարը ավելուկ քաղեն, հենց հայաթներում էլ ավելուկ լինում ա։ Էդ էլ կֆտո, խնձորը, տանձը, լրիվ ծաղկել են։ Ստե գնացինք, արի աշիկդ քշի գնացինք։ Գալիս է։ Ահ, վահ, վահ, վահ։ Արարարիրա։ Տարարարիրա, հա։ Այո։ Բերինք, բերինք։ Նայ, ինչքան սիրուն քաղեցինք։ Ահա, լավ էլ քաղել ենք, մաման է կոֆե ա դրել, գնացինք։ Էսի խոտի դեղ եմ փչե, դեղն էլ ա։ Հա մեջը ռադիկա քաղենք, կա մեջերը։ Հա? Փչել եք դեղն է։ Հա, էս էլ հաղարջն ա սև ծաղկի, էս էլ խատուտ։ Էկա, էկա։ Էկա, Արի Տաթե, էկա։ եկեք։ Հե աղջի, ինչ այլ է։ Ասում եմ տար հետ այլ քշել, ինչ այլ է։ Որտե՞ղ։ Շոշը։ Ցրտավ եղանակը, ցրտեց։ Տաթև, Ջան, կոչաղությունը բռնե։ Դու չես խմում կոֆե։ Խմեցի, եկա։ Հա։ Այդ ինչքան է բարձրացել հավեսին։ Ճիկ։ Էն ումն ես կանչում, աչի։ Լաուրիկին, ինչ ես ասում։ Գա ինչ անի։ Խաղա քո հետ։ Գիլազը։ Մեր մոտ էլ դեղցերը չեն ծաղկել։ Ինչ է։ Ստե աղբերս գիլասանոց ա դր սարքել դրել։ Գիտես ինչ լավ երգ ա։ Դե անցած տարի բռնել են գիլասները։ Հա, Ինձ ա լավ էլ է նա ծաղկել է։ Ասում ա Տաթևարի։ Քանի տարվի որ կա որ դրել ես։ Ռադիկայ ա ճարե։ Մերին հետաքրքիր չի։ Ահա գյուղացի մարդիկ այսպես աշխատում են, մշակում են իրենց հողամասերը։ Որ ճահիճ էր, հիմա լրիվ անցել է ու նորից այս պապիկիս, տատիկիս ժամանակվա դրախտի այգին են սարքում։ Իհարկե չեն էլ կարող, այն ժամանակ ինչքան սիրուն էր այս հողամասը, այգին։ Այստեղ ուրեմն էս էլ սիբեխ ա, Արտաշատում էլ սիբեխ կա։ Էս ա, ինչ են թողես են ժանգոտել ա։ Հե? Արա, այս սամալյոտներն ինչ են գալիս տեղով։ Հա, Սամալյոտները գիլասներն էլ ա լավ, չէ՞։ Փորձարկում եմ, որ կռիվ էլի կարնան թռնեն։ Հայ, դի կհանեմ լավ։ Կոմս էլի ցոմ։ Ես գնում եմ քաղեմ, լավ են կոմը։ Հեմ, պապա, դու անգործ ես, քեզ չեն թողում աշխատես։ Քեզ պետք ա։ Հելենա, Աստեղ ա լավ։ Հələ նա ինչն եմ քողը։ Հələ, օй, դիշ լավերն է։ Քրթլիկ սիրուն։ Այստեղ կա, հեսա խոտերի մեջ այ միջալոց լավերը լինում։ Բա խոտերի մեջ բան ա, ծածկվում Հա, ա, սիրուն մեծանում հեսա ա։ քաղեմ, հələ փիփերթը նայ։ Փիփերթները կան։ Հենի դաստով են ծախում։ Էլի Հետևորդներ հարսիս ասում եմ, ինչ եմ ասում, ասում եմ, ստեղ հնարավորությունը մեծ է Արտաշատում։ Մի երկու տենց կանանչ, մանանչ Փառք հանում, Տիրոջը, տանում այո։ ես շուկան, հանձնում ես քո փողը հացի աշխատում ես։ Բայց էժան բանջարներ են։ Վայքում էլ անենք, ոչ։ թանկանոցներն ա, բայց վայքեցիները չեն քաղում։ Ինչ են։ Չեն քաղում, դե ճիշտն եմ ասում, որ չեն քաղում, չեն քաղում, ինչ անեմ։ Պիտի ամեն ինչից է Հələ ես շնորհակալ մարդ լինես, գիտեմ, որ ամեն ինչից։ Երեկ ինձ տեսա, ասում ա, բանա, բանջար նեղել, ո՞։ Նազ, էս էլ ա, չէ՞։ Մեկ Հա։ սրանք երկար պոչով։ Սիբեխ նեղել, ա, ասում են։ Այ տնաշեններ արդեն դախնալ, դուք ասես սիբեխ նեղիր, է։ Սինձ, կջի, արի։ Կջին պարոն բանջարն է, լսած կլինեք, բանջարների պարոնը, պարոն բանջարը։ Կարոտել եմ կջին, այ Տաթև։ Կարող ա տապակեմ ուտես։ Չէ։ Մամային ասեմ սարքի կեր։ Նազ, գնում եմ մի հատ տեն բաներից վեկալ եմ գամ։ Մալաջեց։ Դաս արել ես նոր։ Մենք էլ չենք արել։ Քույրիկ ջան, ինչքան ես վաճառում։ Կախված է շուկայից։ Ասա կախված է, որ ասում ա ցավոտ է, ասում ա դա կախված է ասեղի տրամագծի։ Այո։ Հիմա քոնն ա, կախված է ասեղի Այո։ շուկայի, Տվյալ պահին շուկայում ինչ գին կլինի։ օրվա շուկայից։ Այո։ Ինչ ա գործ ա էլի, ինչ ա վատա բա։ Կարևորը սիրով ենք անում։ Հա։ Լավ չի նաս, լնա։ Լավ ա էլի կա։ Տակռատ բանը։ Էլ չկա։ Չէ, էսի ա։ Հա։ Մի հատ է կեթամ ես կքաղեմ, հեսա քեզ տանեմ տուն։ Արի դնենք զայրատքի կեթանք։ Էն տան հետևը չկա։ Չէ, մամ, ընդե չեմ գնա։ Էն սոխերի մեջը։ Էթամ հլը տենամ մերին սոնտովիկ ունի, էս մոտս պոկվո։ Փես, Տաթևն էլ հացադրե, բայց այնց դող ա տվե վրես մրսում է։ Չէ՞։ Հա։ Ահա որ ա դուխու հոտը։ Գլուխս ցամ ա։ Սիրելի հետևորդներ, եկանք և տեսանք բոլորին, լավ էր։ Հիմա էլ պիտի գնանք, բայց ինձ նվեր են տվել։ Ինչ նվեր տված կլինեն, հա։ Ինչ նվեր տված կլինեն, հələ ասեք։ Քանի որ սաճիլի սեզոնը չի, սաճիլը բացառվում է։ Սերմեր ունեմ, էդ էլ չի։ Էլ որը մնաց, պապա, ինչ նվեր ես տվել ինձի։ Ցաներ է սերմեր։ Հա, սրսկման մեքենա, հեսա, էն կողմի վրա է, որ փոքր, որ տանեմ հողամասում, էն դրսի խոտերի վրա սրսկենք, չորանան։ Այդպես։ Աշոտ, պատրաստ ես, որ գնանք հեսա։ Օրներս անցավ, տեսանք, հիմա էլ հետ ենք գնում։ Ում հետ եկել ենք, նրա հետ էլ հետ ենք գնում։ Լավ չանցավ։ Շատ, եկան բանջար հավաքելու, ճիշտն ասած։ Մեր մոտ ամպած էր, ես էլ ուզում էի գնայի դաշտ բանջար հավաքեի։ Ասի գամ Արտաշատ մի քիչ ռադիկա, կջի, մջի, չէ՞, գյազրուկ, սինձ, մինձ հավաքենք։ Հավաքեցինք, վեշերը դզեցինք, ինչ ես հա բերում, բերում։ Թարմն ա, կերեք։ Թարմ ա։ Փոշոտ ա, հա։ Պատվալային հարկի։ Դե պատվալից ա բերած, ոչինչ։ Կարևորը որ նվեր ա։ Տարամ Գեղամ միլիոնին։ Նվիրում են ինձի։ Նվիրում են ինձի, ես էլ տանում եմ։ Չտանեմ, բա Գեղամ։ Սրսկում։ Սիբեխները սրսկեմ չորանա։ Էլի սիբեխները, Նազո, գիտես, ես երբ որ պիտի գամ սիբեխի։ Սիբեխները սրսկեմ չորանան։ Մեզ էլ տարեն Սուպերմարքեթի մոտ Գեղամ։ Ինչ էր? Երևան City, հա? Հորքուրիս ուղարկած նվերն է։ Գնամ տուն unboxing կանեմ։ Հա? Վայ, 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 վայ։ Հաջողություն, կհանդիպենք տանը։ Սա գերդաստանով եկան։ Ահա։ Ինչը սիրուն մայրամուտ է, արևը մայր է մտել ամպերի հետևից, կարծես երկինքը վառվում է։